Ու փոքր տղան դեռ հələ բանակ չգնացած, հերոսաբար զոհվել։ 36 մարդու կյանք ա փրկել նա։ Ու զոհվել, թողնե պատմեմ։ Հենիկ Փաշինյանը, այդ Ալիևի եղբայրը, արա գիշերը չեմ քնել, լացս եկել ա։ 18 տարեկան երեխան կորցրել եմ։ Արա, 5000 երեխա տանես գետնի տակ դնես դեռ 40 քիչ վերջացրած։ Ասում է, ինչի չեք դուք զոհվել, ինչ եք սահմանացել։ Արա, այդ թուրքի շան որդին դե արա, արա մեռնում է, գիշերից չեմ քնել։ Պապ, ուրեմն ուզում ես լրիվ քո տա, տուն տեղ 120 հազար ժողովուրդը ածել ես փողոցները, տուն տեղ չունեն, երեխեքն էլ լրիվ ջարդած, կոտորած, դու ասում ես ինչի չեք դուք զոհվել, դուք ինչի եք սահմանացել։ Դե ես ինչ ասեմ, ասելի բան ունեմ, որ ասեմ։ Ասեմ, այդ մինչև 96 թվը հայր և որդիներ գնացել ենք մինչև Օմարի գագաթը 9-րդ պոստում եմ նստել ես։ Հաղթանակ գրել։ Այսօր ես մարդին ասում ա թշնամի ա, շանվերտի դու ես կազմակերպել, այդ մարդկանց կտորել ես մարդին թշնամի ես համարում։ Այս մարդը ինչ մեղք կա որ դու խուժան ես, հիմիկ էլ խուժանություն ես անում, հա։ Այս մարդը ինչ մեղք ազատվենք այդ խուժան։ Արա, հա, հա, սա է ինձ տարը շալակած։ Լավ, կողքից վկա կա։ Ես սուտ բան չեմ ասում, ժողովուրդն էլ ինձ ճանաչում են, հերոսավար էլ կռվել եմ, երկրորդ կարգի էլ պաշտի։ Ամեն ձևի նշան ունե։ Բայց գնացել ծառայել, հետո 92 թվից Ղարաբաղը մեղև մինչև 16 Ես եկել եմ էստեղ, ինքը գնացել անդե։ Միասին ենք եղել։